Հին ասացված կա, որ ասում է կաթիլը քար է ծակում, եւ մենք հենց այդ ենք անում։ Անունս Լարա Ահարոնյան է, ես պայքարում եմ կանանց իրավունքների համար։ Հայաստանում մեր հասարակությունը բավական հայրիշխանական հասարակություն է, կանայք ներկա չեն քաղաքական ոլորտում, այսինքն պահանջները չի ներառվում ընդհանուր որոշումների մեջ։ Արդեն ամիսները մենք քրեթե ամեն շաբաթ գնում ենք, դադարանը փակ է, բայց դրսում ենք, սպասում ենք, շատ անգամ ընդդիմություն կա մեր հանդեպ, չեն թողնում մեզ եւ այլն։ Ընդհանրապես ես ճանցված եմ շատ օպտիմիստ լինելով։ Ինձ թվում է, այդ ինձ շատ է նաև օգնում, որ շատ անգամ թիմանամ տարբեր իրավիճակներում, բայց ես լավ աբակա եմ տեսնում Հայաստանի համար, որովհետև տեսնում եմ շուրջը շատ մարդիկ, որ բայքարում են տարբեր բաների համար, ես տեսնում եմ ինչքան մեծ ուժ ունեն կանայք այստեղ մասնավորապես աղջիկները, եւ ինչքանով ասենք, եթե իրանց ուժը օգտագործվի, ինչքան շատ բան կփոխվի հասարակության մեջ, եւ դա ինձ շատ հույս է տալիս։